մղչան։ Արհը համբուրում է մեր դաշտերը, քամին պատմում է հին հեքիաթները, մենք ենք մեր պետությունը, մենք ենք, մենք ենք, մենք ենք մեր պետությունը։ Իմ մղչան Արարատի սրտում, քո հողն է մեզ կանչում, միասին նոր օր ենք կերտում, մեր համայնքի ուժով։ Քաղաքացու օրը մերն է, ապագան մեր ձեռքերում։ Իմ մղչան Արարատի սրտում, քո հողն է մեզ կանչում, միասին նոր օր ենք կերտում, մեր համայնքի ուժով։ Բարև ձեզ, սիրելի մխչյանցիներ։ Ես Քրիստափոր Ալավերդյանն եմ։ Ինձ համար մեծ պատիվ է ողջունել ձեզ։ Ես գեներալ-մայոր էի և հպարտ եմ, որ մասնակցել եմ հայրենական մեծ պատերազմին, առաջին և երկրորդ համաշխարհային պատերազմներին, ինչպես նաև խորհրդաֆիննական պատերազմին։ Ուրախ եմ, որ Արարատի մարզի Մխչյան գյուղի դպրոցը կրում է իմ անունը։ Մաղթում եմ ձեզ խաղաղություն և բարօրություն։ Ես անչափ ուրախ եմ ու հպարտ, որ Մխչյանի դպրոցում սովորում է 700-ից ավելի աշակերտ։ Սա վկայում է մեր դպրոցի վստահության, ջերմ մթնոլորտի և խոստումնալից ապագայի մասին։ Բարև ձեզ, ես Լիպարիտ Մխչյանն եմ։ Հպարտ եմ, որ աջակցել եմ Հայաստանում խորհրդային ռեժիմի հաստատմանը, ավարտել եմ Վլադիմիրյան զինվորական ուսումնարանը։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ծառայել եմ արևմտյան և կովկասյան ռազմաճակատներում։ Եղել եմ Գյումրու կարմիր զորքերի կայազորի պետը։ Փետրվարյան ապստամբության ժամանակ Արտաշատի ռազմաճակատի հրամանատարն էի։ Մարտական գործողությունների ժամանակ զոհվեցի։ Իմ անունով է կոչվում Արարատի մարզի Մխչյան գյուղը։ Ողջույն, ես Լիպարիտ Մխչյանի ընկերն եմ Ստեփան Շահումյան, հեղափոխական, քաղաքական գործիչ, մարքսիստ տեսաբան, լրագրող, գրաքննադատ, սոցիոլոգ, կոմունիստական կուսակցության անդամ։ Սա իմ խոսքերն են, հավատը դեպի ապագան և սերը դեպի մեր գործը անսպառ եռանդ են ներշնչում մեզ։ Սիրելի մխչյանցիներ, ծաղկեցրեք ու արարեք Մխչյան գյուղը։